Անցավ օրս, թե լուսաբաց ու թե կեսօր, ու ես մենակ ու գլխիկոր, կյանքիս իմ այս խաչմերուկում։ Ճամփաներն էլ ավաղ բոլոր, մայրամուտ են միայն տանում։ Մայրամուտն էլ շատ չի հեռվում, հրեն այն սարից հետո։ Ինչ կա այնտեղ, ես չգիտեմ, ինչ է տեսնես ինձ սպասում։ Ճամփաներս ավաղ բոլոր, մայրամուտ են միայն տանում, որի գունեղ վառ շողերում գուցե մահն է ինձ սպասում։ Չէ, ես մահից չեմ սարսափում, մահն էլ գուցե գեղեցիկ է մայրամուտի շողի նման, իսկ համբույրն էլ նրա քաղցր է նորահարսի շուրթի նման։ Ո՞վ է լսել շունչը նրա, գուցե երգ է տաղի նման։ Ո՞վ է տեսնել սարքել ջադու, սև վեղարն էլ գցել վրան։ Չէ, մեռնելը հեշտ է այնքան, դա ապրելն է դժվարացել։ Երբ որ ծանր է ցավիդ բեռը, իսկ ճամփան էլ միշտ դեպի վեր, էս քարքարոտ բարձր լեռն է։ Ու երբ լեռան այս բարձունքից հետ եմ նայում անցած ճամփին, ճամփաս շատ էր ոլոր-մոլոր ու ուղիղ չէր բռնած ուղին։ Միթե իրոք ճիշտ չեմ քայլել, խարխափել եմ կույրի նման, ու չի եղել կողքիս մեկը, որ ինձ ցույց տար իմ ճիշտ ճամփան։ Երբ որ ինքս էլ կարող էի ուրիշներին ճամփա ցույց տալ, ես շատ հաճախ չեմ էլ խոսել ու լռել եմ համրի նման։ Ու ասում են, որ լինում է, որ համրն էլ է ճչում ցավից, ու լեզուն էլ նրա բացվում, սկսում է խոսել նորից։ Ու ասում են, որ ցավն էլ է կարող կիսվել, երբ որ ցավն էլ այդ համրի պես սկսում խոսել։ Իսկ ես առաջ միշտ լռել եմ, իմ սուր ցավով ես իմ հոգին միշտ տաշել եմ ու չեմ փորձել բառեր մաշել, լեզվիս լարը ո՞վ էր քաշել։ Ու ես կուզեմ այսօր խոսել, խոսել կուզեմ ամեն ինչից, լուսաբացի մաքուր շաղից, սիրո մասին գրված տաղից, կյանքում եղած ամեն լավից, ու թիթեռի գուցե շատ կարճ, բայց գեղեցիկ ապրած կյանքից, սիրո խաղից, սրտի դաղից, հոգու ցավից ու մոտիկի էն նենգ դավից, երբ ասելու շատ բան ունես, չի հերիքում ժամանակը, ինքդ էլ չգիտես երբ կհնչի այդ քո կյանքի վերջին զանգը։ Իսկ մեր կյանքն էլ թիթեռի կյանք, արևածագին նոր թև առած, մայրամուտ ենք մենք սլանում, ծաղկի բույրը դեռ մեր շուրթին, մահվան շունչն է մեզ համբուրում։ Ու թե մահվան իմ ժամն էլ գա, ես չեմ ուզում ոչ մի թաղում, թող չլսվի ոչ լաց, ոչ կոծ, նույնիսկ անգամ ոչ մի հոգոց։ Լուռ իջացնեն ինձ գերեզման, չասեն խոսքեր ափսոսանքի, ինձ արժանի կամ անարժան, ու առանց ինձ բաժակ լցնեն, կենաց ասեն, կեղծ թե արդար, մահն էլ գուցե չարախնդար։ Ինչի՞դ է պետք ողորմաթաս, երբ որ մեկ է դու էլ չկաս։ Չեմ էլ ուզում ճոխ գերեզման, գուցե միայն մի հողաթումբ ու մի անտաշ քար էլ վրան, ու քարին էլ տաշված մեկ տող, թե այս կյանքում պետք էր լինել, ու ոչ մի անուն, ու ոչ մի թիվ, բայց լինել ինչ մեկն էլ կասեր, գուցե հմուտ մի դերասան կամ աբեղա մի սուտասան։ Չէ, կյանքում ինձ չեն ծափահարել, ոչ էլ սրբի շոր եմ հագել։ Գլուխկոճուկն էլ այդ շեքսպիրյան ունի շատ պարզ մի պատասխան, թե այս կյանքում մարդ ես ծնվել, պետք էր լինել, պետք էր մնալ, ուրիշ ոչինչ։ Չէ, ես ուզում եմ մեռնել թաքուն, ինչպես ծառն է խոր անտառում։ Մահանում է նա միշտ կանգուն, չորանալով ինքն իր բնում։ Հետո թեկուզ չոր փայտի պես թող ես վառվեմ ինչ-որ մեկի վառարանում, որ վառել են ձմռան կեսին, որ տաքացնեն թե ձեռ, թե ոտ, կամ էլ մեկի մրսած հոգին։ Ճարճատելով ես կպատմեմ իմ այն մեծ ցավի մասին, որ ցավն ինչքան էլ որ չորանա ու խոր բնից կասնով կտրեն, արմատները էլի նրա մայր հողում է նա դեռ հիմա։ Թող ես վառվեմ այն խարույկում, որ աստղազարդ երկնքի տակ սիրող զույգն է արդեն բոցել։ Լինեմ վկան այն համբյուրի, որն առաջին էր, չգիտեր ստել։ Բոցկտալով ես կպատմեմ պատմությունը իմ այն բոլոր համբյուրների, որ թունդ էին կրքով լեցուն, ինչպես այն թունդ կարմիր գինին, որ չորացավ իմ շորթերին, երբ սուտ էին խոստումները, համբյուրներն էլ այդ դարձան սին։ Խոստումներն այն, որ խորանում, որ տվեցինք մենք մեր Աստծուն, որ կլինենք կյանքում միշտ տեր ու կունենանք հնազանդ սեր։ Ու կարգեցին մեզ ամուսին խոստումներով այդ փուչ ու սին։ Թող ես վառվեմ վանականի այն հեռավոր ու մութ խցում, փարվեմ լույսին վառվող մոմի ու աղոթքին նրա հյուսվեմ։ Ծարավ շրթով ես շշնջամ. Տեր ողորմյա, Տեր դու ներիր, թե որ շատ էր մեղքիս բեռը ու սխալ էր անցած ճամփան։ Տեր ողորմյա, դու գթառատ Տեր, Տեր դու հոգուս ու ցավիս Տեր։ Ու երբ արդեն լուսաբացին բոլորովին ես մոխրանամ, իմ մոխիրը խառնեք շաղին ու շաղ տվեք իմ մայր հողին։ Ու թե հետո այդ մոխրի մեջ նորից աճի խոտ ու ծաղիկ, մի ծառի ճյուղ նորից աճի, հետո դառնա փարթամ կեչի, ու նրա խիտ սաղարթի տակ ջահել տղան յարին պաչի, գուցե այն ժամ ցավից բոցն էլ իմ հոգու մեջ իսպառ հանգչի, հոգիս էլ թեթևացած, գուցե արդեն երկինք ճախրի, գուցե այդ ժամ ես հասկանամ, որ զուր չէր անցել կյանքս ապրած, գուցե այն ժամ արդեն զգամ, որ զուր չեղավ մահս անգամ։